Ռուսաստանի հասարակական, քաղաքական և լրագրողական շրջանակներում ձևավորվում է Հայաստանի երիտասարդ բարեկամների մի նոր շրջանակ, որը հանդես է գալիս հարաբերությունները փոխադարձ շահավետության և արժանապատիվ հենքի վրա զարգացնելու օգտին։ Ռուսաստանյան նոր սերնդի հասարակական գործիչների և լրագրողների մի մեծ խումբ օգոստոսի 25-ից 30-ը ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության նախաձեռնությամբ այցելեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն և Հայաստան։ Խմբի անդամները խոստովանում են, որ իրենց համար այդ այցը լրացուցիչ հնարավորություն էր տեղում անմիջականորեն ծանոթանալու Արցախին, այնտեղ ապրող ժողովրդին, հաստատելու գործնական հարաբերություններ տարբեր ոլորտներում և ամենակարևորը՝ ռուսաստանյան տարբեր հարթակներում ըստ պատշաճի ներկայացնելու տեղեկատվություն Արցախի և Հայաստանի մասին։ Ըստ Ռուսաստանի Դաշնության Հանրային Պալատի անդամ Դենիս Դվորնիկովի, այս այցը փոխհամագործակցության նոր էտապի սկիզբ էր Ռուսաստանի և Արցախի միջև։ Новым поколением общественников, журналистов, политиков, и которые смогли не только сами узнать о том, что на самом деле происходит на территории республики, но и готовы рассказать об этом своим коллегам, посвятить в действительное состояние дел весь свой круг общения, весь свой круг респондентов и в социальных сетях, и читателей своих в СМИ, и коллег по общественно-политическим организациям. И этот визит важен был именно с точки зрения того, чтобы прервать информационную блокаду, информационный вакуум, который, к сожалению, в некотором смысле существует вокруг республики. Նշենք, որ այսի ընթացքում խմբի անդամները հանդիպել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահին, ազգային ժողովի նախագահին, արտաքին գործերի նախարարին, փոխվարչապետին և ունեցել այլ շփումներ։ Երևանում ռուսաստանյան խմբին ընդունել է ազգային ժողովի փոխխոսնակը։ Հանդիպում քննարկումների ընթացքում ռուսաստանցի յուրաքանչյուր գործիչ ծանոթացել ու առնչվել է իր մասնագիտական գործունեության ուղղություններին, քննարկել համատեղ նախագծերի իրականացման հնարավոր տարբերակներ։ Աշխատանքային այցի արդյունքներն այլևս դրված են որոշակի հիմքերում։ То есть мы ушли от общеполитических вопросов к обсуждению конкретики, обсуждению деталей существования нормального, независимого, успешного государства. Пусть маленького, однако уже имеющего все признаки независимого, экономически самостоятельного государственного образования. И детализация этого обсуждения, она позволяет искать общие проблемы, искать общие проекты для развития, искать перспективы для бизнеса, перспективы для образовательной сферы и взаимодействие переключить от конфликтных вопросов к нормальному хозяйственному соработничеству. Լրագրող, իշխանության և բիզնեսի փոխհարաբերության հարցով փորձագետ Իրինա Տալմաչովան Արցախի համասանում ներկայացրել է իր «Լոբիզմը Ռուսաստանում» գիրքը և համոզված է, որ իրենց այցը կարևոր է Արցախ աշխարհին իրական լույսով ներկայացնելու առումով, քանի որ ըստ նրա չկա բավարար տեղեկատվություն, թե ինչ երկիր է Արցախը, ինչ այնտեղ կատարվում և զարգացման ու փոխհամագործակցության ինչ հնարավորություններ կան։ Как важна была наша поездка как для россиян, так и для жителей Нагорного Карабаха. И когда мы там побыли некоторое время, и вернулись в Москву, стало ясно, что мы можем рассказывать здесь нашим коллегам и о том, что, в общем-то, все не так, как представляется. А в сознании большинства до сих пор Нагорный Карабах – это место битвы, что там до сих пор война в той или иной форме, хотя на самом деле все по-другому. То есть такого рода поездки, они раскрывают глаза как россиянам, так и дают возможность Нагорному Карабаху себя презентовать миру. Խմբի համար այս այցը Արցախ կարևորում է նաև այնտեղ գտնվող ռուսական համայնքի հետ ծանոթանալու և նրանց հետ համատեղ մի շարք մշակութային ու կրթական ծրագրեր իրականացնելու առումով, ինչպես նաև նպաստելու Ստեփանակերտում ռուսական ուղափար եկեղեցու կառուցման ծրագրի իրականացմանը։ Для меня было большим открытием это знакомство с русской общиной Нагорного Карабаха, которая не просто есть, не просто существует, а является одним из
важных культурных центров, в том числе по развитию русского языка, в том числе по образовательным проектам и пониманию нашей общей истории. И, конечно, после такого знакомства, после такой поездки я буду прилагать все усилия, чтобы и русская община Арцаха стала тем дополнительным мостом между нашими странами, чтобы мы могли проводить совместные мероприятия и усилить влияние русской культуры, которая востребована в Карабахе, однако не имеет достаточно, может быть, финансирования сегодня или поддержки из Москвы. Но эту ситуацию мы будем менять для того, чтобы единственная, пожалуй, Закавказская республика с таким количеством российских флагов на улицах и зданиях, чтобы она действительно получила то, что она ожидает, в том числе в плане развития обучения русскому языку, русской литературе, нашей общей истории, но и другим гуманитарным проектам.